Փառք Տիրոջ, շեղորցիա։ Փառք Հիսուսին։ Ավել աղբերն ասում է, ջիգյարով լա, փառք Տիրոջը։ Թող Տերը փառավորվի, եղբայրներ, քույրեր։ Մենք իր անունը մեծարենք ու գովաբանենք։ Ես ուզում եմ Սուրբ Գրքից մեր երկու համար կարդալ եւ պետք է աղոթենք հոգսերի, պրոբլեմների համար։ Այսօր առավոտ, երբ որ կարդում էի, շատ եմ կարդացել այս տեղերը, եթե բոլորն էլ ովքեր կարդում են Աստվածաշունչ, մանավանդ Նոր Կտակարան, այս համարները կարելի ասել անգիր գիտեն, բայց շատ սրտիս կպավ։ Ուզում եմ մի քիչ ձեզ հետ էլ մի քանի րոպե խոսել ու աղոթել։ Խոսքը վերաբերվում է Հակոբոս առաքյալի թղթին, հենց առաջի համարից այսպես ասեմ. Հակոբոս, Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի ծառա, 12 սերունդներիդ, որ ցրված եք, ողջույն։ Խոսքը վերաբերվում է անմիջապես, ասում է առաքյալը, խոսք ա ուղղեմ Իսրայելի 12 ցեղերին։ Եվ ինչ խոսք ա ասում, լա նայեք միանգամից։ Բոլորովին ուրախություն համարեցեք, եղբայրք, երբ որ կերպ-կերպ փորձանքների մեջ ընկնեք։ Ռուսերեն թարգմանության մեջ ավելի պարզ ա գրած, եթե նայում եք ստեղ, ասում ա. «Եւ մեծ ուրախություն ունեցեք, великой радостью принимайте»։ Ասում ա, մեծ ուրախությամբ, բոլորովին, ասում ա, մեծ ուրախությամբ համբերեք, եղբայրներ։ Զարմանալի բան ա, ժողովուրդ ջան։ Ոնց թե մարդ ընկնի մեծ փորձանքի մեջ ու ասում ա, շատ ուրախությամբ դա ընդունեք։ Չի ասում է ուրախությամբ։ Գրած ա, չի ասում ա, великой радостью принимайте։ Մեծ ուրախությունով դա ընդունեք։ Սա սովորական մարդու համար անհասկանալի բան ա։ Ինչպես կարող է մարդը մեծ փորձանքի մեջ ընկնի, մեծ փորձանքի մեջ ընկնի, եւ այդ մեծ փորձանքի մեջ ասում ա, շատ ուրախությամբ էդ ընդունենք։ Երբ որ մարդի կյանքի մեջ մի հատ փոքր դժվարություն ա գալի, նեղություն ա գալի, նեղվեմ, վիրավորվեմ, վրդովվեմ, տրտնջեմ, բողոքեմ, Էն անգամ խոսեցի, 80 քանի տարեկան տատ, ոտը ցավում ա, աղոթել ա մի քանի շաբաթ, չի լավացել, նեղվում ա, Տեր, էս խիչին ոտները սենց, ասում ա, բախի սենց, բան չի նենց։ Բայց ինչ ասում Սուրբ Գիրքը, ասում ա, մեծ ուրախությամբ ընդունեք։ Գիտեք ով ա կարողանա, ով կարող է մեծ ուրախությամբ այդ փորձությունը ընդունել։ Դա ամեն մարդ չի կարող։ Ստեղ նստած շատ մարդիկ էլ չեն կարող։ Ստեղ նստած, հիմի որ ներկա եք, շատ շատերն էլ չեն կարող։ Միայն դրանք կարող են այն մարդիկ, ովքեր վերստին ծնունդ ունեն։ Սուրեն եղբայրը հիշեցրեց իր խոսքի մեջ, ով որ այդ փոխվել ա, ում կյանքը փոխվել ա, ով որ հանդիպել ա Հիսուսին, ով որ հավատում ա եւ հասկացել ա, որ այս երկրավոր կյանքը չի, որ այս մարդը ապրելով պետք է ապրի եւ իր կյանքին վերջակետ դրվի ու թողնի գնա։ Եւ դա է պատճառը, որ այդ ձեւի հասկացողությամբ տեր մարդիկ, երիտասարդներ, մեծեր, փոքրեր, տարեցներ, ապրում են սովորական կյանք, հա, իրանց ձեռի հետ, համ սենց, համ նենց։ Այսօր Վարդավառ ա, շատերը գնացել են ջրելու, էլի, ջրվելու, սենց բան։ Պրազնիկ ա դե, ասենք, հա, դե Վարդավառը տարին մի հետ ալեմ, հո հավաքույթն է ամեն շաբաթ, էլ ըմա մեզ մի կիրակի չգնանք, մյուսին կգնանք, էլի։ Էս կարգի մարդիկ, ժողովուրդ ջան, սրանք չեն հասկանում ինչը։ Ոնց կարա նա մեծ ուրախությամբ ընդունի։ Ոնց կարա այդ մեծ ուրախությամբ ընդունի։ Եվ նա տեսեք ինչ ասեմ, գիտենալով, որ ձեր հավատքի փորձառությունն է համբերություն գործում։ Այսինքն, երբ որ մենք մեծ փորձության մեջ ենք, ասում ա, ձեր հավատքի փորձառությունն ա փորձարկվում։ Ռուսերենում գրված ա, искушение, ասում ա, испытывается ваша вера, призвание терпения, и ասում ա, искушение ալım։ Ինչ ա նշանակում искушение, ինչ ա նշանակում փորձվել, ձեր հավատքի փորձառությունը։ Այս բառը խոր ասպեկտ ունի, երբ որ նայում ենք, ռուսերեն մի քիչ նայում եմ, հասկանում եմ։ Այսինքն փորձվում է, այդ փորձությունը ինչի համար է, քու հաւատքն է փորձվում, իմ հաւատքն է փորձվում, իմ վստահությունն է Տիրոջ խոսքի վրա փորձվում, իմ ապավինությունն է Տիրոջ վրա ամրանում, մեղքի հանդեպ իմ ցանկությունն ու հակառակությունն է երևում։ Ժողովուրդ ջան, գալիս է այդ փորձությունը։ Այդ փորձությունը искушение, ռուսերեն ասում է, испытание веры вашей։ Այսինքն այդ մեր հաւատքի փորձությունը գալիս է։ Հիմա այդ ցանկությունն եկավ։ Եւ մարդը ինքը պետք է ընտրություն անի։ Այս փորձը, որ գալիս է, այդ դժբախտությունը, այդ պրոբլեմը, նեղությունը, որ գալիս է, մարդը ստեղ պետք է ինքը ընտրություն անի։ Ասում է, ձեր հաւատքի փորձառությունն է երևում։ Այն մարդը պետք է ընտրի։ Աստված, իր խոսքը, թե իր աչքի տեսած, իր մարմնի ցանկությունը, իր սրտի ուզածը։ Ասում է, մեծ ուրախությամբ ուրախացի, որ դու արդեն այդ ընտրության ժամանակ դու կարողանում ես քեզ տեսնել։ Եվ լա տեսեք, սքանչելի խոսքեր ասեմ, նույն հենց 5-րդ խոսքը։ Ասում է, բայց եթե մեկը ձեզանից իմաստության պակաս ունի, թող խնդրի Աստվածանից, որ ամենին տալիս առատության պես։ Ինչ կապ ունի իմաստությունը այս փորձության հետ, որ ուրախ լինի։ Որովհետև իմաստուն մարդն է կարողանում ինքը տեսնել փորձության մեջ ինքը ինչպես գտնվեց։ Հավատարիմ եղավ Տիրոջը, հավատարիմ մնաց Տիրոջ խոսքին, մեղքին հակառակ կեցավ, իր որոշումը հաստատ պահեց։ Դա համար, ժողովուրդ ջան, ամեն մարդ չի սա հասկանում։ Եւ դա է պատճառը, որ գալիս են մարդիկ, գնում են, դա է պատճառը, որ մարդիկ հաւատքի մեջ լինում են, հեռանում են, տկարանում են, ընկնում են, բայց Տերը ուրիշ բան ասում, ասում է, ուրախացի։ Մարդ, հիմա նայես, հիվանդ է մարդը, հեռն իրանից ֆիզիկապես մեռնում արդեն, ոնց չի վրա ուրախանա։ Այո, մարդը չի կարա ուրախանա, որ չի հավատում, որ էս չի կյանքը, որ չի հավատում, որ կյանքը Քրիստոսն է, չի հավատում, որ էս կյանքից հետո է իսկական կյանքը։ Եվ որ մարդը այս ամենին հավատա, այդ ժամանակ էս մարդ ուրախ կլի։ Եվ որ հավատա, որ էս չի կյանքը, եւ որ նա իմաստություն ունենա։ Ինչի համար է մեզ պետք իմաստություն, ժողովուրդ ջան։ Այս աշխարհի իմաստության մասին չի խոսում Տերը։ Ես շատ եմ իմ զավակների հետ խոսում, իմ տղեկի հետ մանավանդ։ Երեկ էլ նորից տղիս հետ խոսում էի բավականին երկար առանձին։ Ասեմ, տղա ջան, ինձ պետք չի, որ դու լավ բժիշկ դառնաս, լավ մասնագետ դառնաս, էս դառնաս, էն դառնաս։ Իհարկե լավ բան է, որ դառնաս, մարդկանց օգնես, բայց ասեմ, եթե դու լավ հոգևոր չլես, այդ ինչ որ լես, իմ հեչ պետք չի, ասում, դա հեչ պետք չի։ Առաջի հերթին դու պետք է Աստծու մարդը լես։ Դու Աստծու հետ պետք է ապրես։ Ես իմ զավակներին այս խորհուրդն եմ տալիս, որ այդ Քրիստոս կյանքի հետ ապրեն, ժողովուրդ ջան, որովհետև էս ինչ որ կա, անցողի կա, որ իմաստություն ունենան, որ իմաստություն Տիրոջից խնդրեն, որ հասկանան ոնց վարվեն, որ Տիրոջ չվշտացնեն, ոնց վարվեն, որ Տիրոջ չցավացնեն, ոնց վարվեն, որ իրանց ապրած կյանքը փառք բերի Հիսուսին, որովհետև իմ աղոթքը առասպած դա է։ Տերը ներկա է, որ ես Աստծուց չեմ խնդրեմ ինձ համար, իմ երեխեքի համար, իմ հոր տան համար, չեմ խնդրեմ, որ մեզ երկար տարիների կյանք տա, առողջություն տա, հարստություն տա։ Ես դե բան չեմ խնդրեմ, Տերը գիտի։ Իմ խնդրանքն ու փափագը մի բան է, որ ամեն օր, ինչքան որ մեզ կյանք ես տվել, Տեր, մնանք քեզ հավատարիմ, մնանք սուրբ, գնանք անարատ։ Քանի օրը որոշել ես, դու գիտես, բայց ինչքան որ ապրենք, քեզ հաճելի կյանք ապրենք, որովհետև մի օր պետք է կայնենք, ժողովուրդ ջան, Տիրոջ ատյանի առաջ։ Սա է ասում Ավետարանի խոսքը, ես հավատում եմ, որ ասում է, մարդուն տրված է մեկ անգամ ծնվել, այս կյանքից հետո, որից հետո կանգնել Տիրոջ ատյանի առաջ եւ հաշիվ տալ իր արածի, թե բարիի, թե չարի համար, թե հայտնի, թե ծածուկի համար, թե լավի, թե վատի համար։ Դրա համար թող Սուրբ Հոգին օգնի, որ մենք հասկանանք սա։ Այ երբ որ սա հասկանում է մարդը, այդ մարդն ուրախանում է, որովհետև փորձության մեջ է, որ մարդը տեսնում է իր թերությունը, փորձության մեջ է, որ մարդը իր սխալն է տեսնում, քուրեր ջան, եղբայրներ ջան։ Երբ որ չի գալիս այդ փորձությունը, դու չես տեսնում դու ով ես։ Այ երբ որ գալիս արդեն դու քո ընտրությունն ես անում, այդ ընտրության այդ ժամանակ արդեն դու տեսնում ես, որն ես ընտրել։ Եղբայրները հիշեցրեցին, ինչն ես ընտրել։ Դա հիշեցրեցին Դանիելի մասին։ Նա ընտրել էր, նա գիտեր։ Նա գիտեր, որ ով որ այդ հրամանը չկատարեց, ինքը այդ թագավորի մոտ էր, նա պետք է մեռնի, այդ մարդ հաստատ գիտեր։ Եվ գիտենալով հանդերձ ինքը իր ընտրությունն արեց։ Բայց այսօր դու գիտես ինչ ես ընտրում։ Ես գիտեմ որն եմ ընտրում։ Թող Տերը փառավորվի։ Եվ չեմ ուզում երկարացնեմ անդամականին, սա խորը նյութ է, եթե Տերը կյանք տա, հնարավորություն կա այս մասին կխոսենք, մենք պետք է աղոթենք բոլոր հոգսերի, պրոբլեմների համար։ Բայց իմ խնդրվածքն է, որ դու նայես, որ այդ փորձությունը, այդ դժվարությունը քո իրական դեմքն է ցույց տալիս եւ իմ իրական դեմքն է ցույց տալիս։ Անկախ նրանից ինչ պրոբլեմի մեջ ես, անկախ նրանից ֆիզիկական է քո պրոբլեմը, հոգու տառապանք է, մարմնավոր է, ժամանակավոր է, անցողիկ է այդ ամենը։ Անկախ նրանից դու ինչ ես ընտրել, ոնց ես ընտրել, եթե դու հավատում ես Քրիստոսին, իր խոսքին, երանի քեզ, եւ հանձնում ես քո հոգսը իրան, եւ վստահում ես իրան, եւ ապավինում ես իրան, եւ համաձայնվում ես իր կյանքին, իր կամքին։ Եղբայրը հիշեցրեց, ասում է, երբ որ իմ երեխեն ասավ, դու որոշի։ Այսինքն դու որոշի, всё, անկախ նրանից ես ուզում եմ գնամ, թե չեմ ուզում գնամ, դու որոշի։ Եւ համոզված եմ, որ հերը լավ որոշում կանի։ Եթե չղրկի էլ, հաստատ այդ փողին двойной փող պիտի տա տղին։ Համոզված եմ, որ այդ մի բանից կտրվելուց двойной ավելի լավն անի, որ երեխեն չտրտմի, որ չասի հերս չթողած, որ ընկերներիս հետ գնամ, բայց հերը հնենց կանի, որ եթե չգնա էլ, այդ ընկերներից աւրվել լավ բաներ կունենա, որ այդ երեխեն տեղնգած տեղը կասի, այ հերս ճիշտ արա, որովհետև վստահեց իր հորը։ Եկ մենք, որ մարմնավոր մարդիկ ենք, կարող ենք մեր երեխեքին լավ անենք, մեր թոռներին լավ անենք, բա մեր երկնավոր հերը, ժողովուրդ ջան, հա, բա քու հերը կենդանի է, քու հերը կենդանի է, նա քո համար իր կյանքն ա դրել, նա քո համար իրա մինչև վերջի կաթի արյուն թափել, եւ ինքը կենդանի է, ինքը սիրում է քեզ։ Եվ ինքը մեզ ասում է, եթե դուք չար եք ու ձեր որդիներին բարիք անել գիտեք, բա որքան առավել ես։ Եվ դրա համար թեկուզ դժվարություն է, թեկուզ նեղություն է, ասում է, դու ուրախացի, մեծ ուրախությունով ուրախացի, որ ես քեզ սիրում եմ, որ ես քեզ հետ եմ, որ ես այդ ամենը անում եմ քեզ պատրաստելու, սրբելու, մաքրելու, զորացնելու, որ հավիտյան ինձ հետ լինես, որ հավիտյան քո աչքերի արտասուքը սրբվի, որ այդ արտասուքը ես երկրի վրա թեկուզ ժամանակավոր է, ցավ է, տառապանք է, բայց այդ արտասուքը սրբվի։ Ես հիշում եմ իմ երեխեն, մեր Արմանս, որ այդ ծանր վիճակի մեջ էինք, ես իմ աղբորը աղոթում էի, աղբորս համար, կնոջ համար, իմ տան համար, բայց ինձ մի հատ մեծ մխիթարություն էր ելեմ, եւ որ այդ ծանրության մեջ աղոթք էինք անում, աղբերս էս խոսքն էր ասում. «Տեր, դու արդար ես, փառք քեզ, դու ոնց որոշես, փառք քեզ»։ Դա ինձ մեծ զորություն էր տալիս։ Այո, մեր Աստված արդար Աստված է, նա սուրբ Աստված է, եւ ինչ որ փորձություն էլ եթե գալիս է, դա մեզ սրբելու, շտկելու, զորացնելու, սրբելու համար է, որ մեզ հավիտյան իրա հետ երկնքի մեջ պահի, սրա համար է։ Դա համար ասում է, մեծ ուրախությամբ ուրախացեք, որովհետեւ ասում է Տերը իր խոսքի մեջ, եթե չեմ կրթեմ, չեմ դաստիարակեմ, ուրեմն խորթ ես, բայց ասում է, որ ծնողն է, որ իր զավակին չի դաստիարակում։ Թող Տերը փառավորվի, ժողովուրդ ջան։ Եվ դրա համար այս ժամանակավոր կյանքի մեջ այդ նեղությունները, այդ դժվարությունները հիշեք մի բանի համար է, որ մեզ հավիտյան իր հետ ապրեցնելու, որովհետև ուզենք չուզենք մի օր պետք է գնանք։ Թող Տերը փառավորվի։ Հիմա մենք պետք է կանգնենք աղոթքի։ Ունենք հոգսեր, ունենք պրոբլեմներ, գիտեմ ունենք, բայց ունենք մեծ Տեր, որ այդ հոգսերն էլ գիտի, այդ պրոբլեմներն էլ գիտի, այդ դժվարություններն էլ գիտի։ Բերեք մենակ ասենք. «Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, Տեր։ Դու արդար Տեր ես, դու ինչ ուզում ես արա»։ Գոհանանք Տիրոջից, ժողովուրդ ջան։ Խնդրենք, որ Տերը փառավորվի։